qui n'ai connu toute ma vie que le ciel du nord. Դեռ այս տարվա մայիսին Նյումեգը ներկայացրեց Ազնավուրի կյանքից կարճած գիրքը հայերեն թարգմանությամբ։ Ու հենց այդ ժամանակ Նյումեգը հայտարարեց. «Մինչև Մեծ Շանսոնիի 100 ամյակը կթարգմանեն նրա բոլոր գրքերը»։ Ընդհանուր առմամբ Մեծ Շանսոնիան գրել է 9 գիրք, մեկն արդեն թարգմանվել է, եւս երկուսի թարգմանությունն արդեն ավարտվում է։ Արդեն դեկտեմբերին Նյումեգը կներկայացնի Ազնավուրի «Մեղմ շշնջալով» գիրքը, որի հայերեն թարգմանությունն իրականացրել է Սամվել Գասպարյանը։ Թեմատի բանաստեղծություն չի գրում, ինքը խոսում է քեզ հետ։ Խոսում է շատ պարզ, շատ հասկանալի լեզվով։ Դու պիտի հասկանաս, որ դա ոչ թե առաջին հերթին բանաստեղծությունը կամ երկ, այլ զրույց է։ Եթե հասկացար, որ զրույց է, դու արդեն զրույցի բառերով կթարգմանես իրեն։ Սամվել Գասպարյանը Ազնավուրին հանդիպեց 90-ականներին երկրաշարժից հետո։ Օթակայանում հեղինակի ու թարգմանչի կարճատև զրույցն օգնեց, որ Սամվել Գասպարյանը հասկանա Ազնավուրին, նրա ոճը, էությունը եւ թե գրելով ինչ է ուզում ասել երգիչը։ Այդ ժամանակ Սամվել Գասպարյանը Ազնավուրին հարցրեց. «Ձեր ստեղծագործությունները ինչու պետք է ապրեն»։ Ինքնա բացատրում, բայց ինչու կմնան։ Որովհետեւ ես երգում եմ 18 տարեկանի սերը, իսկ այդ սերը բոլոր սերունդները ապրում են։ Կգան կլսեն ինձ, կգնան, կգան կլսեն ինձ, կգնան։ Ազնավուրի հաջորդ գիրքը թարգմանում է Ֆրանսիայում Հայաստանի նախկին դեսպան Համլետ Գասպարյանը։ Ինքը գրում է այս գրքի մեջ, որ ամեն օր մի բան պետք է սովորեր, ամեն օր։ Եվ դա այդ համաշխարային մշակույթն է, որը նրան այդպես դարձրեց մի անհատ, անկրկնելի ուղղակի, և մնալով խորքում գաղթականի զավակ ինքն է, ասում ես, ամբողջ ես մնացի միջև վերջ գաղթականի զավակ, բայց գաղթականի զավակ, որ հաղթել է դժվարություններին։ Իր երկերով ու ինքնակենսագրական պատմություններով Ազնավուրը արձագանքում է անընդհատ փոփոխվող աշխարհին։ Շարլը բարախաղերով ֆրանսերեն երգումը գրում է տխրության, սիրո, բաժանման եւ կորստի մասին։ Հենց այստեղ է, որ այլ լեզվով դրա մասին խոսելը դառնում է դժվար։ Ինքը ասում է, «Je compose avec des notes de musique, écris mes textes avec des notes que j'ai prises», ուրեմն նոտ բառը, մի տեղ նոտա է երաշտական, մի տեղ գրառում է, մի տեղ հաշիվ է վճարելու։ Հայերենում մեկ բառ չկա, որպեսզի կարողանաս դրանով ուրեմն այս բառախաղը վերարտադրես, թարգմանել։ Ազնավուրը գրում է պարզ, բայց նրա տեքստում կան թաքնված իմաստներ, որոնք հայերեն արտահայտելու համար պետք է խորապես ընկալել դրանք։ Համլետ Գասպարյանի համար Ազնավուրը ֆենոմեն է, որ ոչ ոք չի կարող բացատրել։ Հանգերի ժոնգլոր է ուղղակի, բառախաղերի վարպետ է, ակրոբատ։ Ազնավուրի թողած ժառանգությունը հայրենիքում պահելու եւ այն հարստացնելու համար Հայաստանում մշտապես բնակություն են հաստատել նրա որդին եւ հարսը։ Ազնավուրի կեցավայրն այժմ նորոգվում է։ Այն եզակի է լինելու թանգարանային եւ կրթամշակութային հատվածով, սա կլինի սիրտը, ինչպես նրա սիրտն էր պատկանում Հայաստանին, բայց Ազնավուրը պատկանում էր աշխարհին։ Հետևաբար հաջորդ նախագիծը շրջագայող ցուցահանդեսն է լինելու, որը աշխարհի տարբեր անկյուններում կպատմի Ազնավուրի մասին։ Ֆրանսիայում էլ Ազնավուրի մասին ֆիլմի պրեմիերա լինի։ Քրիստինա Սարգսյանը կարդացել է Ազնավուրի բոլոր գրքերը, յուրաքանչյուրում ընթերցողը գտնում է կյանքի կարևոր խնդիրների մասին Ազնավուրյան լուծումները։ Նա մեզ առաջին հերթին սովորեցնում էր չդատել, չքննադատել, սիրել եւ ընդունել անկախ կրոնից, գույնից, ռասայից։ Սրանք միայն խոսքեր չէին, այլ նաեւ վարք եւ կյանք։ Նա չէր սիրում խորհուրդներ տալ, այս ամենը նրանից սովորել է իր վարքին հետևելով, որովհետեւ նա իսկապես կարողանում էր սիրել մարդկանց։ Ազնավուրին հիշելու լավագույն ուղին նրա երգերը լսելն է ու գրքերը կարդալը։ Այս տարի արդեն Ազնավուրը «Մեղմ» կշշնջա իր նոր գրքով, իսկ հաջորդը 2020-ին։ Ազնավուրի երաժշտական ու գրական ժառանգությունը կներկայացվի «Սիրով» եւ «Պարբերաբար»։ Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, Վանավակյան, ժամը լրատվական։